Վստահաբարում հյուրուն կանելեմ Բրիտանայի Իրանացի հայ աշխարագրագետ, քարտեզագետ, ակադեմիկոս Ռուբեն Գալիչյանին, պարոն Գալիչյան։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք քրքին երկակ դես այդ անչափ միշտ շատ հետաքրքիր է առհասարակ յուրական ճուր զրույց, պարոն Գալիչյան։ Մակի ելույթը Փաշինյանի վստահաբար հետվել եք, հարցաշաքի եզրակացություններ արել եք, այդտեղ Փաշինյանը հայտարել է, որ այսանի առառասիկ հայաստանյան տավածքային ամբողջականությունը, այո։ Եվ Հայաստանը պատրաստ է փոխադարձաբար ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եթե Ադրբեջանը ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, եւ հստակ 티브 նշած 29800 կիլոմետր։ Այո։ Սա ինչ վտանգներ է բառնակ։ Սա առնակում է դերակցելու, որ մենք վերադառնանք խորհրդային ժամանակվա սահմաններին 80-ականի 60-ից մինչև 80-ին 90-տվականը եղած սահմանները մեր եւ Ադրբեջանի միջեւ սահմաններ, որոնք գծել է խորհրդային շտաբը եւ որոնք վավերացրել են թե Հայաստանը, թե Ադրբեջանը 60-ին 70-տվականին, իհարկե, վերջի անգամ վերա վավերացրին այդ քարտեզները, ստորագրելով բայց 29800 այդ տարածքներն են նրանց մեջ 1985-ի քարտեզներին նայեք նրանց մեջ են նաև անկլավներ, որ ադրբեջանի են։ Բայց այստեղ էստեղ մեծ հակասություն կա, որոնք երբեք չի համ բարձրացվում միջազգային ատյաններում։ Ադրբեջանն ասելու որ ինքն է ժառանգորդը 1918-ից 20 թվականի Ադրբեջանի հարը անկավ հարը բեզուսիան եւ ոչ թե խորտային ադրբեջանը շատ լավ 1918 թվականից մինչեւ 1936 թվականը ադրբ հայաստանի տարածքում որևէ անկլավ գոյություն չուներ ադրբեջանական ուրեմն իրենք եթե պահանջ են դնում անկլավներին իրենց ճահմարадությունը հակառակ է դա ճահմարадությունը երկրորդ հոդվածն ասում է 18-ից 20 թվականի սահմանում։ Իրավաճորդ։ Բացի այդ Երբ 30-28-29 թվականից ինչը 30-ական թվականները 49-ից ինչը սկիզբը Ադրբեջանի տրվածին տարածքներ Հայաստանից հատկապես Յունիքից Կարմիր Քրդստանը հանդացեցվելու նպատակով այդ 1000-ից ավելի կիլոմետրից ավել տարածքներ ձեռվել են Ադրբեջանի այդ պատերվակով որոշ հանդիպումների ընթացքում եւ այդ այդ տարածքները բետքե լինեին ադրբեջանի քուրդերի համար արդարավայրեր, բայց երբ 32 թվականին Քրդստան ստեղծելը չարգրվեց ադրբեջանի կողմից, այդ տարածքները մնացին ադրբեջանի եւ թե ոչ թե վերադարձվածին Հայաստանին։ Սա Խորթային ժամանակվա տրված հողամասեր են։ Ադրբեջանը եթե Խորթային չի ճանաչում, այս հողամասերն էլ չպիտի ճանաչի, որ Իրանն է, պիտի վերադարձնի մեզ նույնպես ստալինը տվեց նախիջևանը եւ արցախը, Ղարլերնային Ղարաբաղը Ադրբեջանի, որը արցախ դերդերնային Ղարաբաղ փոխված է այս ժամանակին նշանակում էր Խարվաճարը, Լաչինը, Զանգեզուրի 1 մասը եւ այսօրվա մեր Արցախը։ Բոլորը միասնաբար Լեռնային Ղարաբաղ էին փոխում։ Դա էլ խնդրով ու վիճո առարկա է։ Նրանք իրանի չէին որ ուզում է 5-րդ հայսօր Ուրեմն բոլոր տարածքները, որ Խորհրդային Միությունը տվել է իրեն՝ պիտի վերադասնի Հայաստանին։ Իսկ իբր ըն ըն զերանտուչի դրա մասին չի խոսում, Խորհրդային քարտեզների մասին է խոսում, եւ ձեր նտույը մյուսն է ասում, ասում է մենք ասենք նախքին մեր 18-ից 20 թվականին։ Իսկ կամերա հետarchive-ի հայտարարությունը, որը դեցեցի Ադրբեջանի ցահմանների վերաբերյալ սեպտեմբեր 21-ին Ալիևի իր ներսում թուրքիա Ադրբեջանում իս խոսել բայց հայտարարություններ որ ընդ այս խոսքի ժամանակ ասաց որ ես հավաքել եմ բազմաթիվ հնագույն քարտեզներ որ ցույց է տալի Ադրբեջանը արդեն ներ Ադրբեջանի սահմաններում որն է այդպես ես 45 տարի քարտեզագրությանը զբաղվում եւ 10-10000 ավոր քարտեզներ եմ նայել այդ շատ տարածաշրջանի Կարտեզ, որի վրա Արաքսի Հյուսիսից գրվածներնի Ադրբեջան գույություն ունի։ Այդպես բան գույություն ունի։ Անգլիական 1844 թվականի մեկ քարտեզի մեջ, մեկ ատլասի մեջ, մեկ քարտեզ քարտեզագետը սխալվել է Վրաստանի եւ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև գրել է Ադրբեջան եւս։ Բայց նույն ատլասի մյուս քարտեզներում հանել են դրանք, այլ else չկան ու ոչ մի տեղ չկա։ Մեկ տեղ է գրվում։ Ադրբեջանը շատ հաճախ խոսում է, տեսեք եվրոպական քարտեզները մենք կանք։ Այդ սխալ քարտեզը մեկ օրինակ եմ ցեղեմ բերում։ Մողանում են հարյուրավոր հազար ուրիշ քարտեզներ, որոնց փաստում են իրանք չկան։ Իդեպ, մինչև դուք ներկայացնում եք իրավիճակը, ես փորձում եի փնտրել գտնել ադրբեջանական ռոպագանդայի հենց այն քարտեզը, եթե չեմ սխալվում, ես ինձ ռեժիսորին եւս տրամադրել էի, եթե հենարավություն կա այդ քարտեզը, որը պատողվել է ադրբեջանական կոգմի ռոպոգանդիստական կոգմի ներկայացվող Հայաստանը, տեսեք, Հայաստանը խոշոր հաշվով մեծ մասով գտնվում է ճաստորեն այս պարագայում, այո, մինչև Սևան, դա ասա էս գծած քարտեզը, բայց իրենք էս քարտեզը Ա, մեջ հերուստադիտողները էկրանների վրա եւս կարող են տեսնել։ Պողո գալիչյան, փաստորեն այս քարտեզում Ադրբեջան է ներկայացվում, որ Հայաստանի ամբողջ հյուսիսային հատվածը, Վայոցձոր, Սյունիք, Գեղարքունիքի մեծ հատվածը, Սևանի կես ու ուղի ամբողջ ամբողջությամբ ամբողջությ, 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 ադրբեջանական տարածքներ են։ Այս քարտեզը, որը ներկայացված է իրենց կողմից, ներկայացվում է որպես Ֆրանսիայի կողմից, իդեպ շատ հատկանշական է, որ հենց Ֆրանսիայի կողմից։ Հաստատված քարտեզ, որը հաստատվել է 1918 թվականին եւ վերևի գերառունն էլ ասում է, որ սա ինչպես ֆրանսան են նշված, որ սա կարծես Ադրբեջանն է։ Եվ սա հաստատված է Ֆրանսիայի կողմից, եւ այլն եւ այլն։ Այս քարտեզը ադրբեջանական ռոպագանդան է օկտագորցում իբրև ապացույց։ Իրականում Սեվանը Բասարգեչ, Սեվանը Գյոյիչյանը, Վարդենիսը Բասարգեչարն է, մնասած բոլոր մնակավայրերի անունը աղավաղում են ներկայացում են թուրքական տարբերակով, որն է իրական, ասա արդյոք կարող է սա իրական հիմք հանդիսանալ։ Իհարկե, չի կարող։ Ես ձեզ ցույց կտամ ուրիշ քարտեզ, ռուսաստանի ռուսական գծածք քարտեզ, որը ցույց է տալի, որ լեռնային Ղարաբաղը, ներառյալ ամբողջ Ալաչինը, ճիշտ ըն կարվաճարը, բանսյունիկը բոլորը հայաստանի տարածքներ են, ներառյալ Նախիջևանը։ Քարտեզ ու՞ եթելքից կտամ։ Բայց այդ քարտեզները 18-րդ դարանից քարտեզներ են, որոնք ցյսենտալի ինչպես է վաժանում եղել։ 18-րդ թվականին երբ որ ժամանակ սահմանագծում չէր եղել, ոչ ոք չէր կարող քարտեզ դուք անում։ Հիմա այս քարտեզի ի՞նչ քարտեզ է, փողը։ Քարտեզը մեկը վերսը նկարել է։ Պարզապար ձկանած քարտեզ է եւ քո խոշոր հաշվով ֆրանսիան էլ չի կարող ասել թե այդնի չի դա ֆրանսիականը չէ ֆրանսիական է այսօրվա որ ադրբեջանը այն քարտեզները որ մեզ նշեցի խորսուրվտական շտաբի քարտեզները իրենց կոմիսվաբերած քարտեզը նույն քարտեզը է ցրել են քարտազի գիծը սահմանի գիծը փոխել են իջեսրան սեվլեջի օֆիս մինչև մի 20-30 կիլոմետր ավելի հարավ Իշխանասարն էլ ամբողջությամբ իրans տարածքի մեջ են գցել եւ մեր ճարտարապահներին տպած այդ քարտեզը ներկայացրել են որպես իրանի սահմանները։ Ապրեզենտ, menk-el qaroval ttpel Ararat-ը գցել Հայաստանի մեջ Թուրքիայի տակ, ասեք, այս հայս մեր երկիր, մեր երկրի մեջ է գտնվում Արարատը։ Ինչու՞ մենք չեք տալիս վերարտրելեք։ Ահա հիմա Արցուկ սա քրիտիկական խնդիր կարող է առաջացնել մեզ համար 29800 կիլոմետր առաջ հասարակ նշելը։ Դեսեք քրիտիկական խնդիր չի կարող առաջացնել, որտեվ մեկ սահմանագծման համար պետք է մենք դերից սկսենք։ mm -hmm. Իսկ եթե սահմանագծում ենք սկսում, այսինքն ցույց է տալի որ մենք սահմաններ ունենք, բայց դրանք մեջ խնդիրներ կան։ Մենք խնդիրներ ունենք դրանք խնդիր ենք դեսում դրա մեջ։ Պետք է մենք վերանայենք։ Սահմանորդ քորտային դատի որ Ադրբեջանն եւ Հայաստանը ընդունելը դա 29800 է։ Դրա վրա հիմն առումը մենք պետք է սկսենք սահմանագծում եւ սահմանադտումը, բայց միայն միայն այն դեպքում եւ որ Ադրբեջանը հետ կանգնի այդ սահմանների վրա։ Այսօր Ադրբեջանը չի ցանկանում հետ քաշել selvageets, շորջայից եւ այլ տարածներից, որ կնեշ խուժել եւ գravel եւ հայոց souveren տարածքը մինչև հայց հայկական սուվերեն տարածքին գворе ժամանակին ինքը ընդունել է բավարարացրել է հետ չգնա իր սահմանները մենք իրավասու չենք նույնիսկ սկսելու իր սահմանագծումը քանի որ երբ որ ես սկսեցի իրarctan ադրբեջանը կողնաց հետո ասի ուրեմն սա իմ սահմանն է իսկ այն մեཐի մեկ քանդի նրանց հետ չուպրտելն է որպես այդպես պիտի դրանք հետ գնան այսօր անգլիանը բրիտանիանը էլ հայտարարել է որ այն պիտի վերադառնան իրան սահմանների զարմանալի է, բայց Բրիտանիան այնու մի բան ասել է իրենց։ Ուրեմն պիտի գնան իրենց ճամաններին կանգնեն, որ մենք համագործում սկսենք Ադրբեջանի, Հայաստանի, Ռուսաստանի կողմից ներկայ, մང་կ պետք է չեզոք ուրիշ մի երկիր ընդ ու նրանք դրանց մեջ։ Միայն Ռուսաստանը ոչինչ չեն կարող անել։ Կարևոր Ռուսաստանի ժողովրդական ինքն է տվել այդ կարծիքը, այդ հողամասերը Ադրբեջանի այսօր հետ չի վերցնելու իր դվաց, ասես սխալ եմ արել հետ են գնալիս։ Ուրեմն սահմանագծումը ոչ միայն Ադրբեջանը դուրս չկա դերից, եւ Ադրբեջանը ոչ միայն այսօր ցույցա տվող ցանկություն չունի դուրս գալու։ Այսինքն սահմանագծում սահմանազատում չի կարող լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Իրենք պես մեღադրում են ասում են որ դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչման հարցը տորպեդա ահարում է բացառապես Հայաստանի կողմից։ Հակառակն է պատասխանում։ Իրենք ընկեր են Հայաստանի տարածքն խոներ խujեր ասում են սահմանագծում անենք դելիտացիան են։ Ինչպես կարելի անել։ Դու գնա տեղը կանգնի, հետո դինդիֆակցիան սկսենք։ Բայց ձ, մերոնք չգիտեմ հայտարարում է այդ այդ ձևով, այդ հիմում հիմունքի վրա թե՞ չէ։ Շատ բաներ կան, որ մենք չենք ասում։ Մենք հաճախ միջազգային ատի ան բաներով հարձակներով, ասում ենք, գանգատում են Ղազարջանը, հարձակվել են մեզ գրավել են տարածները, տարածները, գանգատի ձևով ներկայացնում են։ Զելենսկու սովորեք ասում է ամերիկան պիտի 800 միլիոն դոլարից զենք տա։ Իս վարը պիտի տա։ Պահանջ են նո։ Մենք պահանջ չենք դրում, իհարկե, մենք սահմանից պահանջում ենք Ադրբեջանը դուրս գա։ Մենակ քննի ենք ներկայացնում։ Չի կարելի դիվի միայն ներկայանալ։ Համարձակություն պիտի ունենա պահանջի ներկայացնելու։ Եթե դու չներկայանաս պահանջ ու ոչ ոչ անիքո պահանջի դեր կանգնի։ Պողոմյանի ջան, հիմա գանկ մի շատ օրինակ կայինա չափություն կա։ Ես անկեղծ կասեմ, որպես լրագրող երևի ես գործընթացներին նորեմ ուսումնասիրում, նորեմ սենանով հետաքրվում, բայց դպարությունը ես ասում որ աշխարում շատ քիչ պետություններ կան, որոնք առհասարակ միասն տարածքային ամբողջականությունը չի անի։ Հայաստանը եւ Ադրբեջանը դարձել են ՄԱԿ-ի անդամ պետություններ Վրաստանը եւս, Թուրքիան եւս ՄԱԿ-ի անդամ պետություն է, Իրանը եւս։ Բայց եթե այս բոլոր երկրները միասն տարածքային ամբողջականությունը չեն չեն ճանաչում, Իսկ սկզբանե մ acá-ն թամ պետություն դար դառնում են։ Ինչ շահմաններով։ Ինչ շահմաներով նրանք որ կան, խորհրդային միությունը, երբ որ +6, ունեն ներքին գծած շահմաններ, administrative շահմանները, որը գեներալ շտաբներ պատրաստեն։ Այսով է երկրի ներօրգանությունները 12-ը խորհրդան միության։ Բոլորի շահմանները հիմնված են այդ շահմանների վրա։ Այսինքն մ acá-ն հիմք է ընդունել սոցիալական միուսան Պաշտոնապես ներկայացվելա Մակին և Մակը արسانագրելա ձեռօրբը ճաման եւ անցել է միջազգային կարտեզագրության մեջ այդ ճամանը որ սովետական մինիստյունն էր տվել։ Դա հետարկինն են որ այսօր Ադրբեջանն ասում է ես չեմ ճանաչում այդ ճամանը։ Իսկ մյուս 12 հանրապետությունները որ գոյություն ունեն նրանք իրա ճանաչել են։ Նույն կարտեզն է, նույն ժամանակվա խորհրդային ճամը պատրաստածն է։ Ադրբեջանը ասում է, իհարկե, որ ինքը ցանկանում է ավելի նկրտումներ ավելի Հայաստանից հողամասեր տիրանալու։ Երբ մենք խոսում ենք Հայաստանի միջազգայինambաշականության մասին, որի մասին անկեղծ լինենք դա դատարից հետո անդատար խոսում էր Ադրբեջանը, որովհետև դարաշական ambաշականության հարց ավելի ինկարելի է միջազգային համակության համար, կամ որևէ այլ հարցեր անգամ ինքնորոշման իրավունքը, որովհետև ինչ ասել է ինքնորոշում սեպարատիզմ աշխարհի շատ պետությունների համար։ Օրինակ, եթե կա Կատալոնիա, ուրեմն Իսպանիայի ազգային ավտոնգության խնդիրն է, եթե կամ բասկեր քրկին Իսպանիայի ավտոնգության խնդիրը։ Միակ պետությունը չէ որ ունի ազգային փոքրամասնություններ, որոնք խնդիր ունեն ինքնորոշվելու։ Այո։ Եվ կարծես հիմա մենք ենք արդեն մտել տարածքային ամբողջականության դրամաբարության մեջ՝ մանդատար խոսում են երկի տարածքային ամբողջականության մասին եւ այլն։ Ինչոք հայկական կողմի հայտարությունը տարածքային ամբողջականության մասին Իսպանիան ավելի ընկալել են, քան ժամանակին Ադրբեջանիննի։ Հայկական ճանաչումը այդ ամբողջականությունը որ Ադրբեջանին էլ Հայաստանին էլ ես ընդունել եմ ավարտը։ Պետք է մենք ընդունենք Ադրբեջանի այդ սահմաններում Հայաստանի հետի Ադրբեջանի միջև, նրանք է ընդունեն մերը։ Բայց իրենց երկրների ներսում ինչա կատարվում, ես դա չեն կարող դեխ արվում է։ Արցախի խնդիրը, Ղարաբաղի ազգային ինքնորոշման խնդիրը կա, դա չի վերաբերում դա az տարածքին տասմինտա ամբողջականության ճանաչելուն դա դրա մեջ իմտը դրա ներսումն է դա դա սահմանի վրա չի դարձիքային ամբողջականությունը խոսում է սահմանների մասին դersi սահմաններ հարավան երկրներն 200-յան երկրներնի սահմանը միշտ Արցախը ադրբեջանի ներքին գազամուղորների մեջ գազներից մեկն է եղել է այդպես ստալինի կարկադրությամբ իհարկե Այսինքն մենք խոշոր հաշվով պիտի գնանք նրան, որ մի հարց այն մյուսի տառանջատ։ Ու մեկը մյուսի է կախում են, այսինքն կտար ճանաչենք ձեր տարածքային ամբողջականությունը, եթե պաշտոնապես հրաժարվեք Արցախից, մեզ համար անընկալելի բամպիտ։ Բայց որովհետև իրար կապ չունեն դրանք։ Պայման չես կարող դնել, ու ես ուրիշ բան ընդունի, որ ես մեկ գործն արեմ։ Ուրիշք, ես գործի հետ է վերաբերյալ կա, նույն գործի իրակտիվության վերաբերյալ կա կարող ենք։ Անձեր մխելիության վերաբերյալ դուք պետք է ճանաչես, որ առայ all-ը Ջերա Ադրբեջանին է։ Բայց եթե Միջազգային դատարան կարող է տանես ցույց տաս ինչպես է դրվել Իրան, ապօրինի է դրվել Իրան։ Եվ այն որոշումը, որ դրդրա վրա իմ անվրա դրվել է, որ քուրդերի համար ավտոնոմիա, դա չարգվել է այդ իրականությունը։ Ուրեմն ես պետք է հետ դրվեր ծիրոջը։ Դա արդեն Միջազգային դատարանի խնդիր է առաջ գալիս դեր, իրավանաների խնդիր է առաջ գալիս, որ իրավանաները շատ անելիկ ունեն։ Դեսեք այսօր

եթե որ մեկն է իբրալ։ Միջազգային ատյաններից որոշեք, տեսեք, դիմեք, տեսեք, սա Ադրբեջանը ո՞րն է, Օգուս Թուրքերեն, թե աղվանների ճեվրջառանգներն են։ Երկուսը չեն կարող լինել։ Քանի որ իսլամական բոլոր քարտեզներում աղվանք առանձին երկիր է, պարսկական Ադրբեջանը առանձին երկիր։ Երկու տարբեր երկիր կա բոլոր իսլամական քարտեզների մեջ։ Երրորդն էլ կողմում Հայաստանը։ Եզարքիր է իսլամական քարտեզներում մարա գրիհիդ քարտեզներում բացի իսլամ երկրներից ոչ մեկից գոյություն չունի ու շերկիր։ Միայն Հայաստանն է։ Եվ քարտեզագիրը առաջինը որ նշել է Էդգար Գերովականին, Հայաստանը ներառում ենք մեր իսլամական հարավեծին քարտեզների մեջ, քանի որ Հայաստանը սերք առևտրական կապեր ունի Աղվանքի եւ Ադրբեջանի հետ։ Աղվանքը այսօր վաղ Ադրբեջանի տարածքն է, Ադրբեջանը պարսկական ադրբաթական նահանգն է։ Ոչ ոչ չի տա Իբարսելան։ Մենք խոսքը դուք առաջին հայտնվել դուք ովքեր եք։ 18 թվականին այդ երկիրից կառուսելը, հետո ասում են 3000 հարավարտություն ու Հա, ասում են մենք ադրբատական Ադրբեջան դե մենք ենք։ Դե ադրբատական ու պարսկական ադրբատականն է Իրանը չեն։ Այսօր էլ այնտեղի ժողովուրդն ունի եվրոպական լավ ցակում ունի։ Պարսկաստանի ադրբատականի ժող։ Միայն այն խնդիրն էր 15-16-րդ դարում։ Երկուսի այդ ամբողջ շրջանը ղեկավարում էին թürkախոս ցեղերը, Ակոին, Լուկարագոին ուջ դեմայсэн։ Եվ որելին լեզուն, խոսակցական ժողովրդի խոսակցական լեզուն աստիճանաբար փոխվեց իշխողների լեզվի։ Թե պարսկական շրջանում, թե իրանց շրջանում, բայց պարսկական շրջանում հին լեզուն դեռ մնացել է։ Այդ հին լեզուն, որը կոր մեթարտ, հարզանի եւ թաթի երկու տարբեր դիարեն, փահլեվի լեզվի դիալեկտներ են պարսկական and the overall analysis in yeah there is one more thing i want to say that the unwritten which the turks call sev hin in the old persian language means half qarabagh sev aygi chimezagi qara dag sev sarchi mets sare qara sun sev lich chi sev getchi mets gete but it is possible that the church of khilisan thadeivank was built on the site of thadeivank and they call it khilisan որ պեսորը բա թուրքերն ու նշվում է Սևի գրասենյակը։ Միստեր Սևը հինով նշանակվել մեծ։ Տարասկի ամրո մեծ կոմպլեքսն է դա բանական։ Տադեիվանքը։ Այդ բաներ կան որ իրար չեն համապատասխանում։ Նույն ղեկավարը չեն, տարբեր ղեկավարներ ընդրանք երկուսը։ Դե իրանք իրենք ապատրպատականի և աշակույթ է և պատմությունը և ժողովրդի սեփականաշնորհումը։ Այո, ես դիրք ունեմ գրած է, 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 դպեց, ժան, այդ աշակույթի իմեր վերաբերյալ, որը Պարսկերենով թարգմանվել Պարսկաստանում տպված։ Նիզամի Գենջևին, where are customs what's up or sequel։ Նիզամի Գենջևին մատ բալի չոր կարատոունի, որ ես ու ես ես անկիծ չեմ, որ այս հավազակների լեզվով գրեմ։ Էդ իր գրածն է։ Կողալի ջան, դzecս այդ կարելի անդադար խոսել, ամեն ինչի մասին խոսել, անչափ շնորհակալayım, որ կրկին հնարավորություն տվեցի դzecս զրուցել ընկանալ, հուսամ որ իրադարձությունների զարգացման դեռ հնարավորություն կունենանք անկախ դիպել, եթե կարելի կինի արդեն մեծ կարծած իմոտ քենն արկել թե ինչը տեղի է ուննում, բայց փաստն ունում եմ, փաստը շատերի համարան հանգստացնող թիվ, որ հնչեց փաշի, կողմից որ 9000 հանգստացնելու մետրը մեր 31000 փաստացի կառակուսի կիլոմետրի դիմաց ահագին զիջումների տեղ է տալիս ես հույս ունեմ որ այո միջազգային իրավունքի դերպես մասնագետների շնորհի հնարավորություն լինելու է ներկայացնել միջազգային իրավունքի տեսանկյունից այն ըմ այն տարածքների մեջ դեր լինելը, որ մենք իրականում կան։ Մենք պիտի դրանից էկտենք կամ պիտի համագործակցություն ու նրանք այդ խոսքը բարձրացնել։ Ուսանողի համագործակցությունը կոմենանք։ Անչափ խոսնական է, որի եկակ պարոն Գալիչյան։ Ես ինքն հետ հռոստատի տողներին հիշեցնեմ, որ ծաղարում յուրընկալել է Իբրիտանա-Իրանացի հայ աշխարագրագետ, քարտեզագետ, ակադեմիկոս Ռովեն Գալիչյանին։ Մնացեք ինձ հետ երույթում։ Շարունակում ենք։